Էսի քո ուժերից վեր պայքար էր, դու մենակով չես կարա այս ոնց ասեմ մսաղացի դեմ պայքարես Բելլա ջան, ուղղակի որպես քուր, քանի դու էլ չես քո հոգեկանն էլ չի կործանվել, հետ քաշվես ճանապարհից ընդհանրապես թքի սաղեջերն էլ փակի անցեսյան, ոչ մեկին դու պարտավոր չես այսօրվա դրությամբ բացատրություններ տաս, խի չկաս, կյանքը դժվարացել է, նախ մարդիկ լրիվ սուտ են, բռնած ինձանից Սենց անցողիկ բան է, շփվի, բայց ախր չէ որ ես այս ամեն ինչը չէի անում, ես այս ամեն ինչը չէի անում, ինչ որ անձնական մարդկանց համար, ես հասկանում եմ, Բելլա ջան, էդ եմ ասում, հայրենիքի համար եմ արել ու բոլորը հասկանում են, սրա մեջ ոչ փոխ կա։ Ես այսօր իմ տուն տեղ կորցրել եմ, ամեն ինչ ասում, դու ինքդ բայց ես մի վարքան չեմ փոշմանում, ես էլի նույն բանը կանեի։ Էլի նույն բանը կանեի։ Դասեր արել ես, էս էլ անգլերեն ասում են experience, էս էլ էր պետք։ Էսի պետք է անեիր, որ դու սովորեիր։ Հիմա եթե կարողա քեզի ասեն սենց հալինելու, դու չհասկանայիր։ Էս էլ փորձություն է Աստծուց, Բելլա ջան, որ դու այս իմաստությունը ստանաս ու հասկանաս։ Որ սաղ սուտ են, քո հացդ կգան կկիս բանանում։ Սրանք էներգիաներ են, Բելլա ջան, ես ինքս հավատացյալ եմ։ Էներգիաներ են, որ քո պարակտում են, մարդու կյանքը քայքայում են։ Ասենց դու այդ քո էներգիան տալիս ես, վերջում դու մարվում ես, դու վառվում ես, արդեն մոխիր ես, դառը թափել ես գետնին ու դու հասկանում ես, որ վերջ էլ արդեն ինքդ ուժ չունես անգամ շարունակես ապրելու։ Քանի նայ Բելլա ջան, դու այս անդունդի սահմանին ես կանգնած։ Միքայելյանն արդեն ընկնել ես անդունդ։ Էլ Հայաստանից այնյան տեղ չունես գնալու։ Թեքի սաղի վրա այս TikTok-ն էլ թափի, տո հերն էլ անիծած ովի շկուզի կասի, լավ թո քալամն էլ ասե ես հաղթեցի, հետո դու հիմա կարևորը դու ես հիմա, աղջիկ ջան, քո հոգեկանը քայքայվում է, դու մարում ես, դու փոշիանում ես արդեն, դու էլ չկաս է, չես տեսնում։ Ում ես ինչ բացատրություն տալի, թքած սաղի կարծիքը։ Ամբողջ օր էս TikTok-ը ռազմորկաների բանը, կնիկների մեջ ռազմիրատներ են անում, սաղ իրար մեջ այմար դուք կյանք չունեք, երեխա չունեք, լվացք չունեք, հարթուկ չունեք, լավ, էդ էլ չեք ուզում անեք, կինո գնացեք փողոցը զբոսնելու, մի արաս ես բաներ, Բելլա ջան, մի արա, արդեն նայի ես ասում եմ, որպես հոգևոր մարդ, ես զգում եմ, որ դու անդունդին կանգնած ես, Միքայել Էնյան էլ չես լնի, դու արդեն որ ասում շատ մեծ գումար վճարեցիր այս TikTok-ի համար, հերիքա, այսքանը, քվոր նման եմ ասում քեզի, կուզես խորհուրդս կընդունես, կուզես չէ Բելլա ջան, այս շատ, ես զգում եմ, սենց հոգևոր քեզի, զգում եմ, որ դու բարի մեկն ես, սրտանց իրոք հայրենասեր աղջիկ ես, բայց էսի Բելլա ջան, քո մենակ այս փխրուն ուսերի ուժը չի, էսի մենակի գործ չի, դու քոնը արեցիր, Բելլա ջան, տեսար, որ շատ մեծ բան ես վճարում արժեք, հետ քաշվի ազես, հետ քաշվի, քանի որ ասма սրանից էլ բետարն էլ չի եղել։ Աստված քո հետ, իմ աղոթքների մեջ ես Բելլա ջան, լավն եմ ամենում քեզ, ով էլ ինչ ուզում, պետք է անջատվես, անցնես Էնյան, անջատես ուղեղդ, ուղղակի դու կենտրոնանալ Շատ մերսի, եթե դաժե հաջորդ վճարում ես ամեն ինչի համար եղնի իմ կյանքը, ես իմ կյանքով եմ վճարելու, ես նայեք, բոլորի դեմ ասում եմ, շատ դժվար պերիոդ է իմ համար, փորձում եմ ուշքի գամ, դրա համար էլ ես հիմա չկամ այստեղ, բայց որ ուշքի եկա, նորից նույն բանը ես շարունակելու եմ։ Ես տեսնում ես Բելլա ջան, չես խրատվում, աղջիկ ջան, դու քո դասը չես սովորում, բաց թող Քոնը չի եսի, Բելլա ջան, բաց թող, ասում եմ եսի մսաղացա, սենց ոնց որ մեջը ընգնողը աղվելու է գնա, բաց թող, Բելլա ջան, այսօր դու կենտրոնացի քո երեխեքի Աստծով աղոթում եմ, թող Աստված կպնի քո ամուսնուն, Միմի ջան, եկեք